Ամերիկայի քաղաքացի Սերժ Մեսրոպյանը Հայաստանի իրավապաներից պահանջում է վճարել իր և երկու կատուների դեպի Միացյալ Նահանգներ թռիչքի տոմսերի արժեքը։ Ճանապարհորդելու համար հայրենիք եկած Գլենդելի 74-ամյա բնակիչը պնդում է ոստիկանության ծառայողների մեղքով բաց է թողել վերադարձի թռիչքը։ Ըստ նրա, հենց օդանավի դռների մոտից իրեն բերման են ենթարկել։ Ուրեմն թե իմ օդանավը եւ թե երկու հատ կատուն եմ վանակատուն իմ հետս, արդեն ընդրանց տոմսերը եւ ամենը, եւ ես հոթել հիմա այս րոպեին էլ չունեմ, պետք է դամ տասավորեմ։ Եվ իրանց ասեցյուր իմ փոխանցում պիտի ինձ տակ։ Նրա փոխանցմամբ տոմսերի ընդհանուր արժեքը $1,600 է, նա հենց այսքան փոխհատուցում է պահանջում։ Սերժ Մեսրոպյանին ոստիկանության զվարթնոցի բաժին են տեղափոխել մեկ այլ քաղաքացու ազանգով։ Վերջինս պնդել է, թե Սերժ Մեսրոպյանը իր գումարը գողացել է, միջադեպը տեղի ունեցել մայիսի 20-ին։ Ըստ Սերժ Մեսրոպյանի, օդանավակայանի սպասասրահում նկատել է, որ քաղաքացիներից մեկի իրերի վրայից պաստառենք է, ինքն էլ մոտեցել ու վերցրել է։ Ես եկան, տեսա մատ պաստարը կախտված, որ Ֆրանսիայի դեսպանային, ասում էր, կորիշ տուն և այլը։ Եվ ես պաստարը վերցրեցի, դրեցի իր ապրանքների վրա։ Ու արդեն քայլում էտեղ ոչ ու կանաչ չկար, հերվից ինքն եկավ, այդ իր սայլը ուժեղ քշեց, խփավ ոտիս և ինձի մատով էր ցույց տալիս։ Քնչական կոմիտեից Ֆակտոր TV-ին հայտնեցին, որ ոստիկանությունից գողության փորձի վերաբերյալ հաղորդում են ստացել, նախաձեռնել են քրեական վարույթ։ Սերժ Մեսրոպյանին հրավիրել են քնչական բաժին ներկայացնելու տեղի ունեցածի վերաբերյալ իրեն հասանելի տեղեկությունը։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ վերջինս որոշ ժամանակ անց հեռացել է քնչական բաժնից առանց իրեն հայտնի տեղեկությունները վարույթն իրականացնող մարմնին հայտնելու։ Սերժ Մեսրոպյանն արդեն 2 օր է օդանավակայանի հարակից տարածքում է, ահազանգում է, որևէ գերատեսչություն չի ստանձնում իր տոմսերի գումարի փոխհատուցումը։ Քնչական կոմիտեից Ֆակտոր TV-ին հայտնեցին, որ Սերժ Մեսրոպյանին պարզաբանել են, որ կրած վնասի փոխհատուցում ստանալու համար կա իրավական ընթացակարգ, և նա կարող է քաղաքացի իրավական դաշտում հետամուտ լինել իր իրավունքների պաշտպանությանը։ Փաստաբան Նարեկ Ալոյանը նշում է, եթե անձի տեղաշարժը սահմանափակել են առանց հիմնավորման, ապա վնասը պետք է ամբողջությամբ փոխհատուցվի։ Այսինքն, ցավալ քաղաքացին կարող է համապատասխան արձում ներկայացնել, արձման հիման վրա ստանալ անհրաժեշտ տեղեկությունները, ինչի հիման վրա, ում կողմից, ինչ իրական հիմքով գործողություններ են կատարվել, եւ այդտեղ ձեռնամուխ լինել իրավունքների պաշտպանությանը, այդ թվում նաեւ իրեն պատճառված վնասի վերականգնումը։ Սերժ Մեսրոպյանը մտադիր է դատական ճանապարհով հասնել իր վնասի փոխհատուցմանը։